Это деликатес. Այս քաղցրավենիքը 16-րդ դարից արտադրում են վանականները։ Շակոտիսը լիտվական տորթ է, թարգմանվում է Տերևային։ Տոմասը պատմում է, որ Լիտվայում այն թխում են հատուկ առիթներով, հիմնականում հարսանիքներին։ Շակոտիսի բարձրությունը կարող է հասնել 2 մետրի։ Տորթը թխում են փայտից շամփուրի վրա, շրջում են դեպի բաց կրակը և խմորը հոսելով ստանում է տերևների ձև։ Շատ համեղ և հետաքրքիր ուտեստ է։ Լիտվական պանիր, գարեջուր, շոկոլադ։ Հայաստանում Լիտվայի դեսպան Էրիկաս Պետրիկասը ներկայացնում է ազգային մյուս ուտեստները։ ԱՄՆ-ի բարեգործական տոնավաճառին պատրաստվել են մոտ 1 ամիս, մասնակցում են արդեն 2-րդ անգամ։ Լիտվան Հայաստանին մոտ չէ, և մեր գլխավոր խնդիրն է բերել այս ամենը։ Այստեղ մեր արտադրանքների մի մասն է միայն։ Լիբանանահայ Տիկին Կարոլինն էլ հպարտանում է իր պատրաստած չրերով։ Մրգերը չորացրել է արևից տակ, մի քիչ լիբանանյան մշակույթ է խառնել և ոչ մի գրամ քիմիա։ Լիբանանյան խոհանոցը ունի շատ բուսական բլուտաներ, շատ բուսական զակուսկեղեն, մենք սարքում ենք դնական ֆալաֆել, դնական իշլի կոֆտա, որ շատ տարբեր է հայկական իշլի կոֆտայից։ ԱՄՆ-ի բարեգործական տոնավաճառը 6-րդ տարին անընդմեջ կազմակերպում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան։ Լիլիթ Ասատրյանի խոսքով այս տոնավաճառը կին արտադրողներին իրենց աշխատանքները ներկայացնելու լավ հնարավորություն է տալիս։ Մենք աջակցում ենք իրենց գտնելու իրենց սպառման շուկաները, ավելի լայն տարածում ապահովելու իրենց արտադրանքի և գործունեության մասին, իրենք էլ մեր կողքին են կանգնում մեր գաղափարների իրականացման համար։ Տոնավաճառը տևեց 6 ժամ, վաճառքից ստացված ամբողջ հասույթը կուղվի Հայաստանում կանանց ձեռներեցության զարգացմանը և նորարարական բիզնես գաղափարների իրականացմանը։ Արման Մալխասյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։